Բարձր սարգելի գործընկերներ, սկսում ենք կառավարության 2021 թվականի դեկտեմբերի 9-ի նիստի աշխատանքները հերթական նախորակարգը պիտի հաստատենք որակարգի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան։ Ըստ այդ նորակարգը դրվում է քվեարկության ովքեր են կողմ հաստատմանը։ Դեմ չունենք որակարգը հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չունենք։ Ըստ այդ եմ քվեարկության է դրվում չզեկուցվող հարցերի փաթեթը, ովքեր են կողմ փաթեթի ընդունմանը։ Դեմ չունենք, փաթեթը ընդունված է, անցնենք զեկուցվող հարցերի քննարկմանը։ Հայաստանի Հանրապետության մի շարք օրենքներում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին նախագիծը, որը կներկայացնի արտադրության նախարար Կարեն Անդրեասյանը, խնդրեմ պարոն Անդրեասյան։ Շնորհակալություն, մեծ արգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքում և հարակից օրենքներում փոփոխություններ նախատեսող օրենսդրական փաթեթով առաջարկվող կարգավորումների նպատակը ինքնակամ շինարարության դեմ պայքարում առավել արդյունավետ իրավական մեխանիզմների նախատեսումն է։ Ընդ որում պետք է նշել, որ ինքնակամ կառույցների այս ինքնակամ շինարարությունների գործընթացը տարիներ շարունակ ցավոք սրտի բավարար չափով չի կարգավորվել, ինչի հետևանքով աղճատվել է բազմաթիվ քաղաքներում քաղաքաշինական պատկերը և անվտանգության հետ կապված խնդիրներ են ծագել, և հիմա այս նախաձեռնությամբ մի գիծ է քաշվելու, որից հետո ինքնակամ կառույցները այլևս չեն օրինականացվելու, բայց քանի որ բնականաբար կառավարությունը նպատակ չունի այնպես անել, որ արդեն իսկ կառուցված ինքնակամ շինությունները, քաղաքացիները և իրավաբանական անձի մեծ, այսպես ասած, վնասներ կրեն և քանդվի արդեն ամբողջը, կամ մի հստակ մեխանիզմ, որով նախատեսված է, թե ինչպես են օրինականացվելու մինչև այս պահը, մինչև օրենքի ընդունման պահը կառուցված ինքնակամ շինությունները։ Ուրեմն ըստ այդ մեխանիզմի հատկապես արագ պետք է գործողություններ ձեռնարկեն այն քաղաքացիները, որոնք ինքնակամ շինություններ են կառուցել 2021 թվականի հունվարի 1-ից սկսած մինչ օրենքի ուժի մեջ մտնելը։ Այդ քաղաքացիներին տրվելու է երկամսյա ժամկետ, որպեսզի իրենք ներկայացնեն կադաստրի կոմիտեում, հաշվառվեն, ներկայացնեն համապատասխան պահանջվող փաստաթղթերը, որը օրենքի ուժի մեջ մտնելուց հետո կառավարությունը ավելի հստակ սահմանի։ Դրանից հետո արդեն Երևան քաղաքի վարչական սահմաններում կառուցված ինքնակամների համար տրված է մինչև 2023 թվականի հունվարի 1-ը ժամկետ, որպեսզի ներկայացվեն և հաշվառվեն այն համայնքներում, որտեղ կան քաղաքային բնակավայրեր, մինչև 2024 թվականն է տրված, և այն տեղերում, որտեղ միայն գյուղական բնակավայրեր են, մինչև 2025 թվականի հունվարի 1-ը։ Այս գործընթացի մեջ շատ կարևոր է մի շարք հանգամանքներ, որովհետև սա է նաև նորույթը այս փաթեթում, որ այսուհետ շատ ավելի խիստ պատիժներ և սանկցիաներ են լինելու այն համայնքների ղեկավարների նկատմամբ, ովքեր չեն իրագործի, չեն իրականացնի տեսչական մարմինների պահանջները, կանգնեցնելու, կասեցնելու այդ ապօրինի շինարարությունները, չեն ապամոնտաժի և չեն ազատի համայնքային և պետական հողերը այդպիսի զավթումներից։ Նաև հստակ մի նոր մի կարևոր կարգավորում կա, որ եթե ժամանակին ապօրինի այդ շինարարությունների դեպքում դատարան վիճարկելը ավտոմատ կասեցվում էր վարչական գործողությունը, վարչական մարմնի գործողությունները, ապա այս դեպքում արդեն դա ավտոմատ չի լինելու և միայն դատարանի հատուկ որոշումով կարող են կասեցվել վարչարարությունը։ Այս օրենսդրական փաթեթում նաև հարկ է նշել, որ հստակ ապահովված է մեր քաղաքացիների համար իրենց, իսկ ելեմ ասում, նախկինում արված շինարարությունների պաշտպանումը, եթե նրանք ձեռնարկեն համապատասխան միջոցներ։ Հակառակ դեպքում օրենքի ուժի մեջ մտնելուց հետո այդ գիծը քաշվելու է և այլևս ոչ մի ապօրինի շինություն չի օրինականացվելու, իսկ ժամկետներն էլ
բավարար են, որպեսզի բոլոր մեր քաղաքացիները չտուժեն, նաև հուսով ենք օրենքը կընդունվի արագ ընթացակարգերով, որպեսզի այս կարճ ժամկետը, որ տրված է օրինականացնելու համար, որոշ քաղաքացիների համար չդառնա մի նոր հնարավորություն արագ ինչ-որ ապօրինի շինարարություն իրականացնելու։ Խնդրում ենք հաստատել։ Շնորհակալ եմ, պան Անդրեասյան, նախ եկեք պարզաբանենք, թե ինչու ենք մենք հենց հիմա ընդունում այս օրենքը, որովհետև կարծում եմ մի նրբություն կա, որը ոչ երկրորդական նշանակություն ունի այս քայլին, այս բարեփոխմանը գնալու համար, եւ դա այն է, որ մեր կադաստրի կոմիտեն արդեն բավականին լավ տեմպերով իրականացրել է, իրականացնում է օթային լուսանկարումներ Հայաստանի բնակավայրերի, եւ մենք 2021 թվականի կամ ինչ որ ժամկետի դրությամբ, հիմա պարոն Թովմասյանը կպարզաբանի, կունենանք Հայաստանի Հանրապետությունում X ամսաթվով առկա բոլոր շինությունների մասին տեղեկություններ։ Սա ինչով է կարևոր, որովհետեւ նախկինում էլ մենք, երբ որ մենք չենք կարող ասել, այ այսօրվանից էլ ապօրինի շինարարությունները, այս պայն գոյություն ունեցող շինարարությունները քանդվում են, որովհետեւ դա հասկանալի է, չի լինի, այլ պետք է որոշակի ժամանակային լակ թողենք։ Երբ որ այդ լագը թողում ենք, այդ ընթացքում մի կողմից օրինականացվում է, մյուս կողմից կառուցվում է այդ հատվածում, եւ ելի այս պրոցեսը անվերջ շարունակվում է։ Մենք խնդիր ունեինք մի X պահի ֆիքսել, որ սրանք են Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունեցող կառույցները, եւ այլևս որևէ նոր կառույցի հայտ գալը մենք կարող ենք արձանագրել, որ դա ոչ թե նախկինում գոյություն ունեցած կառույց է, այլ գոյություն է ունեցել այս հնարավորությունը ստեղծվելուց հետո։ Հիմա պարոն Թովմասյան, այս առումով մենք ուր ենք հասել եւ ավարտել ենք այդ աշխատանքը, եւ եթե ոչ, երբ կավարտենք։ Խոսքը օթային լուսանկարման մասին է Հայաստանի Հանրապետության բնակավայրերի եւ ընդհանրապես ամբողջ տարածքի համար։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ըստ էության ամբողջ աշխատանքները, դաշտային աշխատանքները 100%-ով ավարտված են։ Այս պայդրությամբ տվյալների մշակման փուլում են գտնվում, որոշակի մասը մշակված է, որոշակի մասի մշակման համար ժամանակային որոշակի հատված է հարկավոր, այդ մասին այսօր էլ մենք քննարկումներ ենք ունեցել, եւ ըստ էության մենք կարող ենք ֆիքսել, որ 2021 թվականին ամբողջ հանրապետության տարածքը նկարահանված է, եւ այս ռեժիմով, երբ որ մենք ասում ենք, որ 2021 թվականի վարի 1-ից հետո կառուցվածները պետք է միջև 2 ամսվա ընթացքում ներկայանան կադաստրի կոմիտե հաշվառման, մենք հենց փակում ենք նաև այն ժամանակագրական շարքը, որովհետև մենք ենթադրում ենք, ոչ թե ենթադրում ենք, դա այդպես է, որ օրտոֆոտոյի վրա մենք կարող ենք տեսնել միջև 2021 թվականի կառուցված բոլոր ինքնակամ շինությունները։ Այսինքն միջև 2021 թվականի հունվարի 1-ը կառուցված բոլոր ինքնակամները առկա են օթային նկարների վրա, իսկ 2021 թվականին կառուցված ինքնակամ շինությունները պետք է ներկայացվեն հատուկ հաշվառման, որով մենք ընդհանուր առմամբ փակելու ենք Հայաստանի Հանրապետությունում ինքնակամ շինությունների առկայությունը եւ դրա ինվենտարիզացիան, այսպես ասված, եւ օթային լուսանկարները մեզ մոտ պատրաստ կլինեն վերջնական արդեն ամեն ինչով բաղդատված, իրենց պլանշետներով եւ այլնով եւ այլնով, մոտավորապես 1-2 ամսվա աշխատանք ունենք դեռևս կատարելու, եւ վերջնական արդեն կունենանք, բայց նկարահանումը 100%-ով դաշտային աշխատանքներ 100%-ով ավարտված են։ Հիմա մենք միջև որ ամսաթիվը կառուցված ապօրինի ինքնակամ շինություններին ենք օրինականացման հնարավորություն տալ, միջև 2021 թվականի հունվարի 1-ը, թե մինչև 2022 թվականի հունվարի 1-ը։ Մենք հնարավորություն ենք տալու միայն այն ապօրինի շինություններին, որոնք կատարվել են մինչև օրենքի ուժի մեջ մտնելը, իսկ օրենք ուժի մեջ կմտնի այն ընդունվելուց հետո 10-օրյա ժամկետում, այսինքն մենք կապել ենք այդ ժամկետը ոչ թե ինչ-որ ամսաթվի հետ, այլ օրենքի ընդունման հետ, որովհետև նաև շատ կարևոր է հասկանալ ինչ ժամկետներում եւ ինչպես կընդունվի այդ օրենսդրությունը։ Բայց գիտեք, հիմա այս հայտարարությունը արեցինք, հիմա արդեն
որոշ տեղերում որոշ մարդիկ բահերը վերցրել են, այ հենց հիմա եւ գնում ենք, դուք մոռացել եք ընտրությունների գիշերը ինչ երտեղի ունեցել Երևան քաղաքում։ Ես համաձայն չեմ այդ մոտեցման հետ։ Այսինքն մենք ամեն անգամ ուզում ենք փակենք, հետո էլի ճանապարհ ենք բացում, մի գիշերվա մեջ աջապնյակի կեսը բան էին, խանութ էին սարքել։ Հետո ինձնից ինչքան ջանք պահանջվեց, որպեսզի եւ ոստիկանության, քաղաքապետարանի, մյուս կառույցների տեսչական մարմինների բանի աշխատանքի կոորդինացման, որ ուժային ձևով բան անենք, չէ՞ այտենց չի լինի։ Ամբողջ խնդիրն էնա, որ մենք պետք է ինչ-որ հետին թիվ ֆիքսենք, որպեսզի մարդկանց մոտիվացիա չտանք։ Հիմա ձեր հայտարարությունից հետո մի քիչ լոբինգ կանեն, օրենքի ընդունումը կձգձգվի, էլ չեմ ասում, կդիմեն սահմանադրական դատարան, մի 3 ամիս էլ ընդեղ կգնա, Հայաստանի կեսը կլինի ապօրինի շինարարություն։ Այդ սխալ մոտեցումը։ Եթե մենք այս պայ դրությամբ արդեն լուսանկարած ունենք, պետք է ինչ-որ այլ մեխանիզմ դնել, թե չէ պատկերացնում եք, կարան ընթացակարգերով այդ օրենքը ինչ-որ մի ժամանակ հետո ուժի մեջ մտնի, ոնց ենք լուծելու այդ խնդիրը, խնդրեմ։ Պան վարչապետ, ներկայում գործում է օրենսդրություն, որը որոշակի պայմանների բավարարման դեպքում ապօրինի շինարարությունների օրինականացման մեխանիզմները իր մեջ պարունակում։ Եվ մենք այս ձեր ասած դիտողությունը շատ երկար քննարկել ենք մեր կոմիտեների եւ աշխատանքային քննարկումների ընթացքում, այդ դիտողությունը հաշվի ենք առել։ Մենք միևնույնն է, որևէ ուրեմն կարգավորման դեպքում որևէ հնարավորություն չունենք այս 1-2 ամսվա այդ լագը փակելու համար։ Այսինքն մենք հիմա արտահերթով սա տանում ենք ընդունելու, եւ անմիջապես դրանից ընդունվելուց հետո դա 15-20 կամ 1 ամսվա ընթացքում է, բայց մենք այդ լագը չենք կարողանում որևէ ձևով փակել։ Հետին թվով, եթե որևէ ժամկետ դնենք դիցուկ դեկտեմբերի 1-ը 2021 թվականի, միևնույնն է, մենք ապացույց չենք ունենալու դեկտեմբերի 1-ից օրինակ մինչև օրենքի ընդունումը, ասենք հունվարի 15-ը կամ հունվարի 31-ը, ինքը այդ ժամանակա սարքել, թե դրանից հետո։ Հենց այսինքն օրթոֆոտոների, չէ, օրթոֆոտոները իրանք մինչև այդ ժամանակն են, այդ ժամանակը արձանագրված շինություններն են։ Մենք ինչ ենք հիմա ասում օրենքի ընդունումից հետո 2 ամսվա ընթացքում 21 թվականին, որովհետև մենք հստակ 21 թվականի միայն այդ ժամանակահատվածի բաներն ենք ուզում ապօրինի շինարարությունները, որովհետև մենք 21 թվականի տարբեր հատվածներում ենք լուսանկարահանել, օրթոֆոտոները արել, այսինքն ըտեղել կան որոշակի համայնքներ, գյուղեր, որտեղ օրինակ 2021 թվականի ապրիլից հետո ֆիքսված չի։ Ինչը ֆիքսած չի։ Ֆիքսված չեն ապօրինի կառույցները։ Այսինքն մենք ասում ենք, եկեք այդ օրինականացրեք, այն ինչ որ ունեք։ 2022 թվականի դիցուկ մարտի 1-ից հետո, այդ 2 ամսվանից հետո որևէ շենք, որ կառուցվում է, արդեն կան։ Կներեք, բայց այս 4 ամսվա ընթացքում կարելի է 10 հարգանի շենք կառուցել 100 հատ։ Ոսի հիմա մենք փաստորեն հիմա միած սենց այս մեր քննարկումով մտահավոր մեծ խթան ենք տալիս, որ բոլորը հիմա ամեն ինչ թողեն գնան ապօրինի շինարարություն անեն, սենց բան ո՞նց կարելի է անել, ո՞նց սենց տենց կանեն, չի կարելի տենց բան անել, լավ հերիք չես ցիկլից մենք բան անենք, օրենքը կա, հասկանում եմ, բայց այդ օրենքին կարելի է նոր օրենք ընդունելիս տալ ինչ-որ բան, հետադարձ ուշ տալ, այսինքն մենք հիմա իբր պայքարում ենք ապօրինի շինարարություն, բայց ես ձեզ երաշխավորում եմ, որ առաջիկա ձեր նշած 3 ամսվա ընթացքում աննախադեպ մեծ ծավալի ապօրինի շինարարություններ կսկսեն Հայաստանում, չի կարելի տենց բան անել, հետևաբար լուծումը կթեք, համեցեք պան Խաչը։ Իսկ եթե փորձենք այդ օրինականացման համար վճարները նույն օրենքով շատ բարձրացնենք, այսինքն եթե 20 օր հետո պետք է ուժի մեջ մտնի, օրինականացման յուրաքանչյուր 40 մետրի համար ենթադրենք հիմա վճարում են X, դարձնենք 50X, որ նաև այս ժամանակահատվածում մեկը հաշվի տեսնի, իրան ընդհանրապես հարմար է, եթե պետք է գա օրինականացնելու սրանից 45 օր հետո, բեր այդքան մեծ վճար կատարի։ Մեր կարգավորումներով նաև մեր կարգավորումները թույլ չեն տալիս, որ ապօրինի շինարարությունը քանդվի, կասեցվի։